Այստեղ գործընկերներս նշեցին, որ Նիկոլ Փաշինյանի վստահված անձ Արմեն Գրիգորյանը հանդիպում է Ալիևի ամենավստահված անձի հետ։ Հասկանում եք, չէ՞, ինչ թեմաներ են քննարկելու։ Հասկանում եք, չէ՞, որ Հայաստանում թրքապաշտ բռնակալության հաստատման ծրագրեր են ստեղ քննարկելու։ Իսկ ինչ որոշում կայացրեց ընտրություններից հետո Նիկոլ Փաշինյանի կառավարությունը։ Ընտրություններից ընդամենը 4 օր հետո չզեկուցվող հարց, որ ոչ ոք չիմանա, եթե հատուկ չփորփրի օրակարգը, բարձրացրեց ակցիզային հարկը։ Դա գիտեք ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ վաղը գազը, դիզելային վառելիքը, բենզինը, ծխախոտը, ալկոհոլային խմիչքը թանկելու է։ Ընդամենը 4 օր հետո այն մարդը, որ ասում է՝ ժողովուրդ, սիրում եմ, խոնարհվում եմ, պաշտում եմ, թանկացնելու է գազը, բենզինը, դիզելային վառելիքը։ Հասկանում եք, չէ՞, դրա հետևանքը ինչ է լինելու։ Թե կարծում եք, որ այն թանկանոց չինական էլեկտրամեքենաներով են վարուցանք անելու։ Առանձին այդ ծանր վիճակում գտնվող գյուղացիների վիճակը էլ ավելի է վատթարանալու։ Գյուղատնտեսական ապրանքը քաղաքաբնակների համար էլ ավելի անհասանելի է դառնալու, ավելի թանկ է դառնալու։ Ընդամենը 4 օր։ 4 օր պահանջվեց ընդամենը։ Հիմա ընտրությունների մասին ասում են, դե ընտրություն ա եղել, ժողովրդավար ա եղել, դեսից դենի շնորհավորանքներ են գալիս, այդ վարչական ռեսուրսի այդ սարսափելի չարաշահումն է ժողովրդավարությունը։ Պետական ծառայողներ, համայնքային ծառայողներ, ուժային կառույցներ, դպրոցներ, մանկապարտեզներ, այդ ոնց եղավ, սենց բոլորը սենց սիրահարված էին Նիկոլ Փաշինյանին ու մասնակցել են իր հանրահավաքին։ Այդ ոնց եղավ երեխեքը, որոնք սովորաբար պաղպաղակ են սիրում, վազել են Նիկոլ Փաշինյանի հանրահավաքին դասի ժամանակ դպրոցական օրերին իրաց տնօրենների հետ։ Բա դա վարչական ռեսուրսի չարաշահում չի՞։ Այո, այո։ Հանրային միջոցների չարաշահումը։ Պետական բյուջեն ընդամենը ընտրություններից մի քանի ամիս առաջ էր ընդունվել, դեկտեմբերի սկզբներին։ Բայց թե այդքան մտածում է թոշակների մասին, ինչի՞ թոշակների բարձրացումը բյուջեի մեջ չէր մտցրել։ Ինչի՞ էր ասում, դե թոշակառուին 10,000 դրամ տան, որ ինչ անի, հենա կարող են մարդիկ գնան Կիպրոս, հետ գան։ Բա ինչի՞ բարձրացրեց թոշակները։ Ընտրություններից ընդամենը 2 ամիս առաջ, ապրիլ ամսից։ Բա դա պետական միջոցներով կաշառք չի։ Բա ի՞նչ ա։ Հիմա կանգնում ասում ա, չէ, ազատ, արդար ա եղել։ Էս վախի մթնոլորտը, որը կար։ Դրսից վախացնում, ասում ա, ինչ չընտրեք, իմ մեծ ախպեր Ալիևին կկանչեմ։ Մեծ ախպեր Ալիևն է ընդերից ասում ա, հա, ես պատրաստ եմ։ Բա սենց վախի մթնոլորտ ա ստեղծել, ինչի համար, ասում ա, ժողովուրդը ազատ ա, ժողովուրդը ինքը պիտի գնա քվեարկի։ Միանգամից սահմանափակում ա որոշում կայացնելու հնարավորությունը։ Հայաստանում ոչ ոք երբևիցե սեփական ժողովրդին ադրբեջանցիներով չի վախացրել։ Գիտի ստեղ իրա նկատմամբ ինչ վերաբերմունք կա, դրա համար Ադրբեջանին ա կանչում մեր վրա, տղա ա մեր վրա բերում։ Հիմա այդ տղեն այնտեղ նստած ա, Դիլիջանում։ Տղա չէ, քուր։ Ինչ որ մեկը։ Այսինքն պարզ ա, չէ՞, որ նաև այդ տարբերակն են քննարկում։ Վերջապես, սիրելի հայրենակիցներ, այս մարդն ասում ա, ժողովուրդը ինձ չի ուզում, թող հեղափոխություն անի։ Այս մարդիկ հավաքվում են փողոցում, նռնակներ, մարդը ձեռքը կորցնում ա, հարյուրավոր ձերբակալություններ, կալանք, վարչական, քրեական հոդվածներ։ Ասում ա, լավ, ընտրություններ։ Ընտրություններից առաջ քանի տասնյակ մարդու կալանավորեցին, քանի տասնյակ հարյուրավոր մարդկանց բերման ենթարկեցին։ Այդ պատահական ա, որ ամսի 7-ին շտաբերի աշխատանքներն ա պարալիզացնում։ Բա իրա ուժերի վրա վստահ մարդը, այդքան ինքնավստահ, ժողովրդին սիրող մարդը կգնա տես բռնաճնշումներին, եթե վստահ լինի։ Ե՞րբ ա մարդը սկսում հիստերիկ գոռգոռալ։ եւ սիրտը դող ա ընկել։ Սիրելի հայրենակիցներ, այս խախտումների պայմաններում արդյոք Նիկոլ Փաշինյանը լեգիտիմ ընտրված ղեկավար է։ Եթե լեգիտիմ ընտրված ղեկավար չէ, ի՞նչ պետք է լինի իր հետ։ Բաքու, չէ՞։ Հաջիևն եկել ա, թող հետը տանի։ Ընտրությունների արդյունքները այս խայտառակ խախտումների պայմաններում չեն կարող լինել ազնիվ, արդար եւ չեն կարող արտահայտել մեր հայրենակիցների իրական տրամադրությունները։ Հետևաբար, այս ընտրությունների արդյունքները պետք է չեղարկվեն։ Ժողովուրդը պետք է իրավունք ունենա ազատ, արդար, անկաշկանդ ընտրություններով վախի պայմաններից դուրս գնա եւ ընտրի իր ղեկավարը, իր կառավարությունը, որը ընտրվելուց ընդամենը մի քանի օր հետո գները չթանկացնի ու ադրբեջանցուն չբերի Երևան։